Ողջույն սիրելի հեռուստադիտող, բարի օր բոլորին։ Բարի օր բոլորին սիրելի հեռուստադիտողներ։ Այո, բարի ապրիլի 8։ Ապրիլի 8։ Շնորհակալ քո տոնը, Վաչե ջան, շատ շնորհակալ եմ, սիրելի տղամարդիկ։ Բոլոր տղամարդիկ։ Այսօր մեր օրն է, որովհետև վերջապես վերջացավ մարտի 8-ից մինչև ապրիլի 7 ընկած այդ հնարած տոները։ Տանջալի մեկ ամիս։ Ես շնորհավորում եմ, այո, իհարկե։ Որովհետև ես շնորհավորում եմ, Վաչե ջան։ Շնորհակալ եմ քեզ, որ այս կյանքում շատ քիչ ունես միամ սյակի։ Շուտ ամուսնանաս, որ ամուսնանում են, չես սկսում են նվեր չանել, դե լավ, արդեն կինս է, այն ինչ նվեր անեմ։ Շուտ ամուսնանաս, որ նվերա բանա չանես։ Սիրելի հեռուստադիտող, մաղթում ենք ձեզ հրաշալի օր, բարձր տրամադրություն, լիքը լավ էմոցիաներ, ընդհանրապես ուշադրություն մի դարձրեք։ Դերսի մի քիչ քիչիկ մը գորշ եղանակին, որովհետև այն գորշ չէ, այն ռոմանտիկ է։ Օգտագործեք այս հրաշալի եղանակը ձեր կյանքը ավելի սիրով եւ ավելի գեղեցիկ լցնելու համար, ինչու ոչ երկուան թեյ ըմպեք հաճելի ֆիլմ դիտելով, որը որ վստահ եմ ենք այսօր ձեզ, օրինակ կառաջարկենք, համեղ բան պատրաստեք, սիրելիների հետ նստեք, շփվեք, զրուցեք, ի վերջո ինչ պարտադիր է, միջև գիշերվա հազարը դրսերը զվռնեք։ Ինչ կասես, Վաչե ջան։ Ձեն չեմ անի։ Ահա, ապրես, Վաչե ջան։ Ձեն չեմ անի։ Հիմա մեր շատ։ Հուսով եմ, որ ինչ որ բան ասեմ, շատ ներողություն։ Հա, 100%։ Վաչե ջան, հիմա մեր հեռուստադիտողին շատ հետաքրքիր է վստահեմ, թե ինչ կա մեր սեղանին գրված, որի մասին ես հիմա կպատմեմ, որովհետև դու էլ չգիտես, քեզ էլ պետք է ներկայացնեմ։ Դու գիտես մեր շատ սիրելի եւ հարգարժան Մաչանենց։ Գիտես, ահա։ Գիտես, որ նրանք ունեն հրաշալի գինի, հրաշալի թատրոն եւ հրաշալի արվեստանոց, արվեստի դպրոց, որտեղ արարվում են այս հրաշք կերամիկայից, այսպես գեղեցիկ սպասքը, որը կարող է լինել յուրաքանչյուրիդ տներում, օրինակ զատիկե շուտով, իդեալական եւ հրաշալի տարբերակ զատկի սեղանի համար։ Այսպես գեղեցիկ, գիտեք սա ինչ է, ուզամ ներկայացնել, որովհետեւ ինձ համար շատ գեղեցիկ է ու ես իրականում շատ կցանկանայի, որ ունենայի սա, սիրելիներս։ Ահա սա, ահա։ Սա հիմա բացատրեմ, շաքարաման կարող է օգտագործել որպես, պատկերացնեք, այսպես ակլորիկ գեղեցիկ կամ մածունի աման, օրինակ ինչ ոչ, նայեք։ Ոչ, դա աղաման է։ Ոչ, աղաման, չի տղա ջան, սա այսքան մեծ աղաման, որտեղ ես տեսել։ Ձկան հետ մատուցվող կամ, այո, ահա, ուրա, կորցնում եմ, մի խոսքով, շաքարաման կարող է լինել, ինչ ոչ, մի խոսքով, շատ հաճելի, այսպես ակլորիկ գեղեցիկ։ Ինչպես նաև այստեղ ունեն գեղեցիկ նռան տեսքով թեյնիկ, ասեք, որ ինչ, ասեք, որ շատ գեղեցիկ է, բայց իհարկե այստեղ կարելի է նռան հյութ լցնել, բայց կարծում եմ զատիկի սեղանի համար իդեալական որոշում կլինի, եթե այստեղ լցվի գինի, այսպես կարմիր գեղեցիկ համեղ գինի, ինչու ոչ, հենց Մաչանենց գինին, եւ այս գեղեցիկ ակլորիկը, ակլորիկը, ձուկիկը։ Ահա, չէ, ես խալ եմ ասել։ Սա է շաքարամանը։ Ձուկիկա, մնացած ակլոր։ Սա է շաքարամանը։ Ահա։ Կամ մածունի ամանը, հասկացա՞ր։ Ահա։ Սա շաքարաման։ Մի խոսքով, այսինքն ինչու համար եմ, ինչու եմ ձեզ ընդհանրապես ես վտեսից սիրունաբերը։ Մի բան ասեմ։ Ձեզ այսպես ռապկաների մեջ դնում։ Շատ ուզում եք լցրեք մեջ։ Իրականում, ուրեմն ես կարելի է մարշիմա շարունակեմ։ Հա, իհարկե։ Ուրեմն այսպես Մաշը ներկայացրեց ձեզ մեր ձուկիկները, ակլորիկները, բոլոր այնպիսի կերակրի հետ ներկայացվող բոլոր ուրեմն իրերը, որոնք շատ գեղեցիկ են իհարկե, բայց աշխարհում կա մի մարդ, ում անունն է Արամ եւ ազգանունն է Խաչատուրյան։ Այ մարդ, սպասի, ես հանգստացի։ Խիստ է, էլի Վաչե ջան, Արամ ջան, ողջույն։ Վաչե, իմ խոսքը մի քիչ կտրեց, ես հիմա շարունակեմ, որպեսզի մեր հեռուստադիտողը իմանա, մենք այսօր նույնպես ունենք հրաշալի վաճառք, բայց ես ուր էի տանում խոսակցություն։ Վաճառք ենք անում։ Բայց դե ասում, այ տղա, ասում եմ, չգիտեք։ Որպեսզի ես այս մարտիկ մի հատ մտածեն, Արամ աշխատանքի ժամանակ զանգարեն, ասեն, ես սա գնում եմ։ Սա վաճառվում է։ Ես գնում եմ։ Ահա։ Ոչ մեկը դեմի զանգեք, ես գնում եմ։ Դե գնա։ Սելի հեռուստադիտող, եթե դուք մինչ ժամը 15:00-ն ցանկ զանգահարեք ներքևում նշված հեռախոսահամարով, ապա այս հրաշք սպասքը կգնեք մաչելի գներով։ Իդեպ ուզում եմ տեղեկացնել, որ արտադրամասը
գտնվում է Էջմիածնում, բայց որպեսի դուք չգնաք, հասնեք Էջմիածնին, այս եղանակին, այս անձրևին, մարդ ես կարող է ձեր անվադողերը արդեն ամառային եք դրել, այսպես չսղացնի եւ վատ հետևանքներ առաջացնի, մենք այն ձեր տուն կառաքենք միջև օրվա վերջ։ Ուզում եմ մի քանի մանրամասներ ձեզ։ Տեսեք ուրեմն, թեյնիկը, այս հրաշք թեյնիկը իրենց մոտ, հենց Մաչան հենց արտադրամասում արժե 10,000 դրամ, բայց եթե դուք այսօր զանգարեք, միջև ժամը 15-ը, եվ ասեք, որ կանանց կայսրության շրջանակներում եք այն։ Գիտեք ինչ, ես նայում էի ձեր հաղորդաշարը կանանց կայսրություն, եվ տեսա, գիտեք, որ ինչ-որ բան եք վաճառում, բայց առանձնապես գիտեք ինչ, նույն գնով չենք կարող, չէ՞, վաճառել։ Հենց էտ եմ ասում, 10,000-ի փոխարեն կվաճառենք 6,000 դրամով։ 10,000 դրամի փոխարեն կարող ենք սա վաճառել ընդամենը 6,000 դրամով։ Մի հապաղեք, գնեք։ Զանգար, մի հիշեք այս հեռախոսի համարը, պարզապես զանգարեք։ Մեր, ուրեմն, էկրանների այսպես տակը գրվում է մի համար, որտեղ կարող եք զանգահարել եւ ասել, որ ես տեսա, որ Վաչեի ու Մաշի այսպես գեղեցիկ դեմքերը տեսա եւ հասկացա, որ ինչ-որ բան եք վաճառում։ Մի տեսեք, այսպես թեյնիկ եմ ցանկանում։ Այո, որը վաճառվում է 10,000 դրամ, բայց ձեզ մոտ 6,000 է։ Խնդրում եմ, առաքեք ու ես իմ մեքենայով, ես անձամբ, պատկասնեք, ես եմ բերելու։ Ես անձամբ իմ մեքենայով կբերեմ, կհասցնեմ դա ձեզ։ Ես մի քիչ ուրճացված եի իհարկե, մի խոսքով, որպեսի հասկանաք, թեյնիկը 10,000 դրամ, 10,000 արժե հենց իրենց արվեստանոցում, բայց մեր հաղորդման շրջանակներում կարող եք այն ձեռք բերել 6,000 դրամով։ Այս հրաշք ակլորիկը 4,000 դրամ ձեզ համար իջնում է։ Այդ տղա մի ոպե, 14,000 դրամ արժե այս հրաշք ակլորիկը, որը մեր հաղորդման շրջանակներում կարող եք ձեռք բերել ընդամենը 7,000 դրամով։ Եվ այս հրաշք ձուկիկը արժե 7,000 դրամ, որը մեր հաղորդման շրջանակներում կարող եք գնել ընդամենը 4,000 դրամով։ 4,000 դրամ գներեն, հատկապես եթե հաշվի առնենք, որ ձեռագործ են, այսինքն այս ամենը պատրաստված է ձեռքով եւ կերամիկայից։ Բացի դրանից, եւ Մաչանից կողմից։ Բացի դրանից, շուտով զատիկ է։ Դա էտ էի ասում նո։ Գիտե։ Բայց ես ասել եմ։ Բայց ես կարամ մի հատ եմ ասել։ Ասա, շուտով զատիկ է։ Արամ ջան, ողջույն։ Ողջույն Արամ ջան։ Բարև ձեզ։ Մերսի Վաչի ջան, դες գեղեցիկ ինձ ներկայացնելու համար, ես շատ շոյվեցի եւ այս մի քանի րոպեն մինչ այս գեղեցիկ մեր վաճառք ցուցահանդեսին մասնակցում էի, այդ հայճոյախոսություններից հետ ոգևորված կանգնած էի։ Ի դեպ ասեմ, ես նորիկը հենց տեսա, նախ շատ գեղեցիկ է, ես շատ հավանեցի, մտածում եկեցի բոլորովս փող գցվենք եւ առնենք, վերջոջո մենք Նուր TV-ում 6000 դրամի փող գցվել է, որ ամեն դեպքում Նուր TV ենք, չէ՞, մենք վերջո ինչքան 20000 իմ խոհանոցում այս նորիկը, չէ՞, չեք առնի ինձ նվեր։ Ես նորիկը դնենք ստացիվում մեր խոհանոցում, նուրը չէ մեր մոտ, նուր TV-ը, ամեն դեպքում։ Արան ջան, մենք զիջենք քեզ քո հաղորդումը, որպեսզի, որովհետև բավականին շատ որոշենք այսօր քեզ ընդհանրապես չխանգարել։ Այո, ասել են հա վերելից։ Այո, դուք ինչ չեք հանգարում, միմիայն հաճելի եք դարձնում, իմ այստեղ գտնվելը։ Դե ինչ, ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ահա եւ մենք էլի այստեղ ենք հետաքրքիր բաղադրատոմսով, բավականին ինֆորմատիվ։ Մնացեք մեզ հետ, ոչ միտեղ մի հեռացեք, որովհետեւ այսօր համհրաշալի ֆիլմ ենք ունենալու եւ լսելու հրաշալի ֆիլմի մասին, համել այսօրվա մեր բաղադրատոմսը արտակարգ սազում է հենց կինոդիտման համար, որովհետեւ նա աշխարհը գրաված նախուտեստներից մեկի մասն ենք խոսելու, իսկ ինչ ենք պատրաստելու, մենք պատրաստելու ենք գուակամոլե, ավանդական արդեն շատ մեծ հայտնիություն ձեռք բերած ամբողջ աշխարհում, բայց ծագումով Իսպանիայից եւ մեքսիկական ուտեստ սոուս, որը որ մատուցվում է տարբեր ձևերով, ասեմ, որ դեռ 16-րդ դարում իսպանական կոնկիստադորները հայտնագործելով ազտեկական կայսրություն, այնտեղ տեսան, որ տեղացի ժողովուրդը հենց ավոկադոները ճխլում էին եւ պատրաստում էին ինչ-որ սոուս եւ ուտում, եւ իրանք անվանեցին դա ոնց որ վայ ոչ հարուստ մարդկանց ոնց են ասում գրագիտ, աղքատների, ես ուղղակի իրանք չեմ, ես ուղղակի այդ խավին չեմ ճանաչում, միջին խավը, չէ, աղքատների կարակ, այսինքն ոչ հարուստ, իրանք անվանեցին այդ ուտեստը աղքատների կարակ, ընթացքում այն ձեռք բերեց գուակամոլե անվանումը, իսկ ինչի, որտեվ սկզբնական անվանումը եղել է աուակամոլե, իսկ աուակա հենց ավոկադոյի թարգմանությունն է իրանց լեզվով, որ նշանակում է աուական ոնց որ ավոկադո եւ մոլի սոուս,
Դե ինչ, կարելի ասել են, որ փոքրիկ ինֆորմացիա։ Հա, մեկ էլ մի հատ շատ հետաքրքիր բան, որի մասին մոտ 10 րոպե առաջ ընդհանրապես լսեցինք, դա որ ավոկադոն նաև երկրներ կան անվանում են ալիգատորովա գրուշա, այսինքն ինքը ալիգատորը դա կոկորտիլոսի մի տեսակ է, ալիգատորը եւ գրուշան դե տանձն է, այսինքն ինքը ուզում է, քանզի ինքը չեչոտ այսպես կեղև ունի եւ կանաչ է, իրեն նմանեցնում են կոկորտիլոսի տանձիկի։ Այսպես միջայլոց այսօրվա ավոկադոյի սորտը մի փոքր ուրիշ է հետարքի, ինքը կլոր է, տանձաձև չի, բայց դուք գիտեք, երբ որ ավոկադոն լինում է միշտ մի մասը sense երկարավուն, դա ընդհանրապես համի հետ կապ չունի, պարզապես սորտն է, տեսակը շատ տեսականի կա ավոկադոյի եւ կարեւորագույն պայմաններից մեկն է մեր սոուսը պատրաստելու, որ ավոկադոն լինի փափուկ, այսօրվա մեր ավոկադոն փափուկ է հասածը, ինչ է դա նշանակում, որ մեր սոուսը կստացվի շատ լավ։ Արամ ջան, խոսքը ավոկադոյով կտրեմ եւ եւս մեկ անգամ հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, ուղղակի մոռացել էինք նախապես անոնսել, որ մենք այս պահին նույնպես YouTube-յան մեր ալիքով եւ Facebook-յան էջով ուղիղ եթերում ենք, այնպես որ եթե հեռուստացույցի մոտ նստել է ձեզ այս պահին հարմար չէ, ապա հանգիստ կարող եք ձեր հեռախոսները վերցնել, գնալ խոհանոց եւ օրինակ ճաշ պատրաստել կամ Արամի հետ գուակամոլե գուակամոլե, այո, որի ընթացքում կարող եք նաեւ մեզ մեկնաբանություններ ուղարկել, ինչու ոչ, դե շփվենք հիմա, ուրիշ չենք, ժողովուրդ ջան, պետք է մի քիչ էլ շփվենք, քանզի մենք շատ անկեղծ ենք մեր հեռուստադիտողի հետ, ես փոքրիկ փակագից բացեմ, մենք այս երբ որ մենք մինչ դուս գանք եթեր, մեկ անգամ ունեցել ենք ոնց որ փորձնական հաղորդում, ես արդեն պատրաստել եմ գուակամոլե, պարզապես փոքրինչ անախորժություն եղավ, մեր ավոկադոն լիովին խաքեր, պինդեր, բայց շատ համեր է, եւ դա ավելի համեր է, ինքը ստացվեց ասած սալսայի մաղցան, որը շատ համեր է եւ բոլորը շատ հավանեցին, եւ ես խոստացա, երբ որ մենք եթերում արդեն կպատրաստենք փափուկ ավոկադոյով, մեր հաղորդավարները, իմ կոլեգաները կհամեմատեն, որն էր ավելի հետաքրքիր, ոչ օրիգինալ տարբերակը, թե օրիգինալը։ Արամ ջան, մի հատ ֆանտաստիկ բան ասեմ, շատ զարմանալի կերպով չհասանք անգամ մինչև 15:00 ամբողջ տեսականին վաճառվեց։ Նուրիկս տարան, ամեն դեպքում ոչինչ։ Իրականում իմ աչքը իրոք սրանից գոնե մեկի վրա էր, բայց այսպիսի արդյոք 12 րոպե։ Այսպիսի արագություն մենք ոչ մեկս չենք պատկերացնում, նախ շնորհակալ ենք ձեզ եւ երկրորդ շնորհավորում ենք ձեզ, որովհետեւ մեր 3 ապրանքանիշներն էլ արդեն գնված է։ Այո։ Բայց դիտեք, եթե դուք ամեն դեպքում հիմա տանը նստած այսպես ափսոսում եք, որ չհասցրեցի գնել, այսպես անեմ, որպեսի տեսնեք, դե հիմա շուտ անեի, կարո՞ղ եք զանգահարել, պատվիրել, ինչու ոչ, այդ մարդը նույնից ունենան, չէ՞։ Կամ այո, կարող եք գրել մեկնաբանություններում, կարող եք այո, մեկնաբանություններում գրել, կամ օրինակ մեր Facebook-յան էջին գրել, կամ զանգահարել նոր հեռուստաընկերություն, չգիտեմ, կապ չունի, մեզ հետ կապվելը շատ հեշտ է։ Եվ ասել, գիտեք ինչ կա, զատիկ է արջևում, եւ ես զատկի տոնիկ ապակցությամբ ցանկանում եմ այդ սպասքի կոմպլեկտ ունենալ, այնպես որ ես պահանջում եմ, որ էլի խաղարկեք այս հրաշալի ակցիայով հրաշալի սպասք։ Հիմա մենք երկու շաբթի էլի չէ, ձեզ ձեր ականջի տակ պիտի sense բլբլան կան, ձեր ներվերին ազդենք, բաներ պիտի անենք, բայց ունենք այսպիսի հրաշալի, ուրեմն աուկցիոն։ Մենք երկու շաբթի նույնպես կայցելենք ձեզ եւ ուրեմն կվաճառենք։ Եթե ցանկանաք, ապա էլի կվաճառենք։ Այսօր արդեն ուշացել եք։ Վերջ։ Այսպես հավաքում եմ ես տները գնամ այմար։ Արամ ջան, քանի կպել-կպելա կարող ասեմ, վաճառվում է դանակ Apple Watch, այտենց բաներ։ Լավ, ես ամեն դեպքում շնորհավոր եմ բոլոր մեր հեռուստատեսողներին, ովքեր ձեռք բերեցին այս գեղեցիկ ապրանքի, ապրանքատեսակներից իրենց տունը եւ կծաղկեցնի իրեն զատիկի սեղանը, ինչու՞ են զատիկի բոլոր սեղանները։ Լավ, անցնում ենք մեր սիրելի ավոկադոներից պատրաստում ենք հյուս մեզ, ինչ է պետք կերև ազատել եւ ազատել մեր 3 ավոկադոները։ Դրա համար մենք սկզբում մեջտեղից նրանց, գիտեք, ես արդեն բազմիցս ասել եմ, որ ավոկադոն ունի բավականին մեծ կուտիկ իր մեջ, դրա համար մենք այսպես իրեն սկզբից կբացենք, եւ այս կուտիկը շատ հեշտ է դուրս գալիս, բայց մենք միաց այսպես թեթև հարվածում ենք եւ պտտում, վերջ, всё гениально, просто։ Գնացինք առաջ, մյուսը, ոյ, մի փախի, գնացինք առաջ։ Այնքան լավ հասած ավոկադո է, որ կարծում եմ դաժե, ա, սենց էլ է դուրս գալիս։ Շնորհակալ եմ մեր գծային ադմինիստրատորին, պրոդյուսերին։ Այսօր ես ուզենալու եմ, հեսա երբ որ սկսեմ արդեն այսպես ասած ճխլել մեր, ոյ, լույս մեկի կուտը ինչ մեծ էր, այս մեկը մի քիչ
օրինակ մեծ կուտիկ էր ուներ, բայց ոչինչ հետաքրքիր տեսք ուներ։ Ի դեպ ասեմ, որ տարբերական նույնիսկ ավոկադո փորձել տունը աճացնել, եթե ձեզ հետաքրքիր է, մանեկեք, քթեք, ընտրեք։ Քանզի մենք այսօր պարտադիր չէ ինքը գեղեցիկը մենք իրան լղճել ենք, մենք քթալով այսպես կհանենք, քանի որ ինքը կրեմային զանգված է, մենք իրեն այսպես գթալով, գդալով կհանենք։ Ահա։ Ես սեմի մասը մի նայեք, դա փչացած չի, դա ուղակի կուտիկի տարածքի գույնն է, չխափնվեք, չմտածեք փչացածը, չհանեք, ամենահամով յուղային մասն է։ Ավոկադոն ինքը շատ, այսպես ասեմ, մեծ ճանաչում գտավ եւ այսպես ասեմ, հայտնիություն է ձեռք բերել օգտակար սնվող մարդկանց մեջ, որտեղ ինքը իսկապես շատ-շատ օգտակար է, ինքը ահավոր հագեցած է տարբեր բնական յուղերով, իսկ բնական յուղը դա գիտեք, այն յուղն է, որը որ այդքան չի գերացնում, բայց քեզ ապահովում է կոմարմենտ անհրաժեշտ քեզ բոլոր վիտամիններով եւ յուղայնությամբ։ Շատ գրեթե ամենաօգտակար, այսպես դաժե չգիտեմ, իրան բանջարեղեն կարելի ասել, թե պարզապես բույս, չգիտեմ, պլոդ, հա, այնպես ասեմ։ Պտուղ, այո, պտուղ, բանջարեղեն, չգիտեմ, ինքը դասվում է, դասին, թե չէ, երևի թե դասվում է։ Ամեն դեպքում իրեն շատ տեղեր օգտագործում են կարակի փոխարեն, շատ բազմա ֆունկցիոնալ եւ հաճելի ինքը product է։ Ի դեպ ասեմ, առաջի անգամ որ գնեցի ավոկադո փորձել, ինձ թվում էր ինքը թե ինչ-որ միրգ է եւ մեծ սպասումներ ունեի արևադարձային միրգ, բայց շատ մեծ էր զարմանքս, երբ որ պարզապես իրեն կերա, ինքը շատ նման էր կարակի, բայց ինչ-որ խոտային հավելումով համային, բայց հետո հասկացա, որ ավոկադոն պարզապես այդպես չեն ուտում, իրեն օգտագործում են տարբեր սոուսներ պատրաստելու, քսուկներ, նաեւ ինչքան գիտեմ դիմակներ են պատրաստում առողջարար մաշկի համար, ինչ ասես կարելի անել, շատ բազմա ֆունկցիոնալ ինքը product է։ Ահա, այսպես մենք գդալով մաքրում ենք, անցանք այս մյուսին, այս արագարակ սենց կհանենք, կսկսենք լղջել եւ կզրուցենք այսօրվա ֆիլմի մասին։ Այսօրվա ֆիլմը, որը ես ուզում եմ ձեզ խորհուրդ տալ, ինքը ռուսական ֆիլմ է եւ ես կուզենայի շատ իհարկե Վաչեի կարծիքն լսել այդ ֆիլմի մասին, եթե նա դիտել է այդ ֆիլմը։ Դու դիտել ես Նիկիտա Միխալկովի 12 ֆիլմը։ Այո։ Եվ հավանել ես։ Ես գիտես ինչ չեմ կարող չհավանել։ Նախ այդ ֆիլմի, եթե խոսքը այդ ֆիլմի մասին է, ուրեմն ես չեմ կարող գնահատական տալ, որովհետև ես այնքան բազա եւ գիտելիք չունեմ, որ այդ ֆիլմին գնահատական տամ։ Ես կարող եմ ընդամենը ասել, որ ես չեմ նայել այդ ֆիլմը կամ նայել եմ այդ ֆիլմը, բայց երբ որ խոսքը գնում է Նիկիտա Միխալկովի մասին եւ մանավանդ 12 ֆիլմի մասին, 12-ը 12-ը։ Այդ ֆիլմը կոչվում է Դվինա, օրիգինալ հրատարակ ռուսերեն, մենք թարգմանեցինք հայերեն 12-ը։ Դա ուրեմն մի ֆիլմ է, որը պետք է դիտել, եթե մանավանդ դուք կինո սիրող եք եւ ուզում եք իմանալ ինչ է կինոն, պարտադիր է դա դիտելը, որովհետեւ ինչ ասեմ, բայց դու գիտես, որ այդ ֆիլմն էլ է ռեմեյք։ Ամբողջովին։ Դա ինչ շատ քիչ է հետաքրքրում։ Ինձ էլ, այսպես ասեմ, հետաքրքրության համար օրիգինալ տարբերակը շատ ավելի հին է, եթե չեմ սխալվում, իտալական ֆիլմ է եւ կոչվում է Դվինացես Ռազգնևանի Խմուշին։ Էդ էլ եմ նայել։ Էդ էլ ես նայել։ Եվ ոնց էր տարբերությունը, ես չեմ դիտել։ Շատ վատ։ Վատ։ Այո, Միխալկովը ավելի հետաքրքիր է գտնվել եւ իր ֆիլմի մեջ գտել է ավելի ուրեմն սյուժետային գծ, որպեսզի մարդկանց գրավի եւ իր այսպես մի փոքր զգացմունքների մեջ ավելի հետաքրքիր է եղել։ Այսինքն այսօրվա խորհուրդների մեջ կարելի է հենց դա ընտրել, հա։ Հա, ես խորհուրդ եմ տալի 12-ը Նիկիտա Միխալկովի, որտեղ ինքը հենց երկու բառով ասեմ ֆիլմը ինչի մասին է։ 12 ատենակալ, ես այդ բառը չգիտեի, սուրպրիզիաժն է հասկացողություն կա, ես չգիտեի, ինձ հուշեցի, որ ատենակալ են գոչում հայերեն։ Այդ այն մարդիկ են, ովքեր դատավորից բացի, եթե ինչ-որ մեկը տեղյակ չի, այսպես ասած որոշում են դատապարտյալի ապագան, այսինքն իրենց վերդիկտը, իրենց այդ որ իրանք անում են վերջնական որոշումը, էլի շատ մեծ դեր է խաղում, եթե չեմ սխալվում, ամերիկյան դատարանում ավելի կարևոր է նույնիսկ քան դատարանը։ Այո, իրականում դատավորը այնտեղ չի որոշում, թե մեղադրվողը ինչ պատիժ կստանա կամ չի ստանա, հենց այդ ատենակալներն են։ Եվ այնտեղ ոնց որ թվում է թե շատ պարզ բան է, եւ մի հատ դագեստանցի թե չեչնիայի տղայի պետք է դատեն։ Այո։ Եվ հարցը այն էր, որ բոլորը պատրաստ են շուտ դատեին, բացի մեկ հոգուց, եւ ամբողջ ֆիլմի ընթացքում պիտի տեսնենք, թե ոնց է փոխվում կարծիքը մարդկանց, երբ որ նրանք փորձում են մի փոքր ավելի սրտով մոտենալ եւ հասկանալ, թե ինչ է պատահել, եւ ամբողջ այդ ֆիլմի գեղեցկությունը եւ կարեւորությունը, որ դերասանական կազմը ֆանտաստիկ է, այնտեղ դեռ խաղում էր Վալենտին Գավտովը, որ արդեն այսօր չկա,
գավտը, չեմ հիշում Վալենտին, բայց կարող սխալ եմ ասում, ազան անգամ կներեք, որտեվ շատ եմ սիրում, դեր գավտը, Գարմաշը, Եֆրեմովը, Նիկիտա Միխալկովը, Յուրի Ստայանովը, ոչ ֆանտաստիկ դերասանական խումբ է հավաքել, Ադաբաշյանը փոքրիկ դեր ախաղում, բայց էլի քան որ ինքը որպես բանի ընկերներ, Նիկիտա Միխալկովի մտերիմ ընկերներ, փոքրիկ էպիզոդիկ դեր, մեր հայրենակից դերասանը այնտեղ խաղում է։ Ամեն դեպքում այդ ֆիլմը ես շատ եմ դիտել, ուշադիր լսել բոլոր տեքստերը, ասացա ուշադիր։ Շարունակեմ քո խոսքը, ուրեմն այսպես, եթե ասենք ինձ մոտ խոսում են ֆիլմերի մասին եւ բազմաթիվ ֆիլմերի մասին, եթե իրենք չեն դիտել դասական ֆիլմերը, օրինակ նեոռեալիստական ֆիլմերը, օրինակ ինչպեսին են Ֆելինի ֆիլմերը, ասենք Ամար Կորդո 8.5-ը կամ Անտոնիոնիի ֆիլմերը, կարող են ընդհանրապես ֆիլմերից չխոսել, ինձ համար եմ ասում։ Սուբյեկտիվ կարծիք։ Այո։ Որովհետև դրանք դասական ֆիլմեր են, որոնցից հետո սկսում են բոլոր ֆիլմերը։ Եթե չեն դիտել, կարող են ինձ մոտ չխոսել։ Եվ այս ֆիլմը ինձ համար նույնպես գտնվում է այդ դիրքերում, այդ 12-ը օրինակ Միխալկովի։ Մի խոսքով դա այն վերևն է, որից որ պետք է սկսել ֆիլմ դիտել։ Դա վերևը չէ, դա հիմքն է։ Հիմքը, օքեյ։ Ես կարող եմ քեզ մի բան ասեմ, այդ այն ֆիլմերից է, որով կարելի է սովորել ֆիլմ դիտել, որովհետև այդ ֆիլմը շատերի համար ձանձրալի է, որովհետև ինքը մոնոթաղման ամբողջ ֆիլմը տեղի ունենում մի տեղ դպրոցի ֆուտբոլի դաշտում։ Դրա համար որպեսզի իմանալ ինչ է ֆիլմը ընդհանրապես, պետք է դիտել Ֆեդերիկո Ֆելինիի ֆիլմերը, պետք է դիտել Միքելանջելո Անտոնիոնիի ֆիլմերը եւ իհարկե ես Պազոլինիին այդքան չեմ սիրում, բայց Պազոլինիի ֆիլմերը, որովհետեւ դրանք սովորեցնում են թե ինչպես նայել ֆիլմ։ Այնպես որ սիրելի հեռուստադիտող, գրի առեք մեր բավականին լուրջ մարդկանց այսպես։ Ես Պազոլինին լավ չեմ։ Ֆիլմա քննադատների խորհուրդները կարող եք հանգիստ լսել, բայց ես այսօր մեծ սիրով ցանկանում եմ շնորհավորել Նելիի ծնունդը, որովհետև իր աղջիկը գրել է, որ այսօր իր մայրիկը առաջին անգամ է դիտում մեր հաղորդաշարը եւ խնդրել է, որպեսզի մենք անակնկալ անենք իրեն եւ շնորհավորենք իր մայրիկի ծննդյան տարեդարձը։ Նելիի մայրիկը։ Նելի ջան, ոչ, Նելիի ծննդյան օրը։ Նելի ջան։ Մարինե Արա Աստղ Ավետիսյանն է գրել։ Սրտան շնորհավորում ենք Տիկին Նելի, ձեր ծննդյան տարեդարձը, մաղթում ենք ձեզ անսահման երջանկություն, առողջություն, որպեսզի ապրեք եւ արարեք խաղաղ Հայաստանում, որպեսզի սիրեք եւ սիրված լինեք, ապրեք հարմոնիկ ընտանիքում, հարմոնիայի մեջ, մի խոսքով կանացի իդեալական եւ 100%-անից երջանկություն ենք ձեզ մաղթում։ Շատ ես նույնիսկ միանում եմ բոլոր շնորհավորանքներին եւ կուզեմ մի փոքր անդրադառնալ արդեն մեր գուակամոլեին, հարգելիներս, ինչպես տեսնում եք, ես արդեն լղճեցի, շատ լավ էր, քանզի փափուկ էր մեր ավոկատը, նա տերորեցի եւ խյուսի տեսքնա ձեռք բերեց։ Առաջի բանը, որ պետք է բավականին շտապ անել, երկրորդ քայլը ավոկադոյին խյուս պատրաստելը, դա վերցնել այսպեսի գեղեցիկ ցիտրուսային լայմը եւ շտապ հապճեպ ճզմել, հա, կարելի ասել։ Հյութը կամել, հյութը, որովհետև դա կոգնի, որպեսզի չսևանա մեր ավակադոն, չօքսիդանա, որովհետև օթի հետ օթի բաց օթում գտնվելուց մի քիչ ժամանակ հետո նա սևանում է, ինչպես եւ խնձորը, ինչպես եւ տարբեր մերքեր օքսիդանը։ Հա, պարունակը մի հաստատ շատ երկաթե պարունակում։ Արա միսկ բլենդերով անցկացնել խորտ կտաս, թե ոչ, ամեն դեպքում ճիշտ է, որպեսզի պատրաստ կանա։ Այսա նույն հումուսի խնդիրն է, որ մարդ կա հավանում է, որ փոքրիկ կտորիկներ մնում է, մարդ կա որ սիրում է լրիվ տես պապուկ, կարող ես հագիս բլենդերով անել, ինձ էլ է դուր գալի, որ փոքր ինչ-որ կտորներ ատամիտակ են գնում, որ լրիվ ինքը sense կրեմային չդառնա, քանի որ մենք դեռ ուրիշ պինդ բաղադրիչներ ենք ունենալու։ Ոչմ, մենք ես մոռացա անեմ այդ ֆոկուսը, ես դες հաճախ ասելեմ, եթե ուզում եք որ շատ հյութ դուզ գալ այմից, պարզապես պետք է իրան մի փոքր sense խաղալ տրորը, բայց մեր լայմը բավականին հյութալի է եւ ոչ մի խնդիր չկա։ Իրանից մեկակ ստացվում է, եթե ձեր ձեռքերը ուժեղ են, կարող եք ահագին հյութ քամել։ 3 հատ ավակադո։ Ես ամեն անգամ կիտրոն կամ լայմ այդպես ճզմելուց դես ուժ չունեմ ընդհանրապես, ոչ մի բան դուրս չի գալիս, կարող ես հանգիս իրենով եւս մի 3 ուտես պատ։ Բայց հատուկ լայմի համար օրինակ բարմենները շատ հարմար սարք ունեն, չէ՞, ես չեմ շիմանում, բայց այնտեղ կարող ես կեսատ լայմը դնել։ Քանի որ ես ամուսնացած եմ բարմենի հետ, գիտեմ։ Դուք իմանաս, բայց ես ուզում եի աունը, չէ՞, ես վախտին բոլորը տաունները գիտեի, հետաքրվում էի։ Հիմա արդեն մոռան։ Ца, մադլերը քոշում, թե ոնց է քոշում, կարող եմ սխալվում, դրա համար լավ, սխալបាន չասեմ։ Ահա, մեր լայմի հյութը, իդեպ ասեմ ձեզ, որ ես շատ-շատ եմ սիրում լայմ, շատ ավելի շատ, քան կիտրոն։ Խառնում ենք մեր։
Իդեպ, ցանկանում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ մեր ամենօրյա գեղեցիկ տեսքի համար մենք միշտ եւ պարտադիր շնորհակալ ենք Վիկտորիային, որովհետեւ Վիկտորիան բիյուն մեր շատ սիրելի, մեզ ամեն անգամ գեղեցիկ էսպես գեղեցկացնում եւ հանձնում է ձեր դատին։ Վիկտորիա ջան, շատ շնորհակալ եմ քեզ։ Ինձ այսօր էլ էսպես աղջկական, աղջնակական գեղեցիկ տեսք մատուցելու համար ես ընթացքում վստահաբար առիթ կունենամ կանգնելու, որ դուք տեսնեք իմ գեղեցիկ եսպես կիսաշրջազգեստը, որը փաստորեն ընտրված է։ Գիտես ինչ է, հիմա կկանգնեմ։ Գիտես ինչ խորամանկություն է արել Վիկտորիան։ Քանի որ իմ մեջքը ի ուրախությունից բավականին բարակ է, այստեղ բարակ է իմ մեջքը եւ այս յուպչկան ինքը էսպիսի տեսք ունի եւ ինձ հաղորդում է կոնկ, այսինքն տալիս է կոնկերը, այնպես որ մեր շատ սիրելի հեռուստադիտող կանայք, աղջիկները, մեր գեղեցկուհիները, եթե նույնպես ունեն մեծ մեջք, բայց այդքան շատ գեղեցիկ կոնկեր չունեն, կարող են հանգիստ էսպիսի յուպչկաներ ընտրել, որպեսզի արհեստական կոնկեր ստեղծեն։ Այնպես որ շատ շնորհակալ եմ Վիկտորիա ջան քեզ, ես ինձ շատ լավ եմ զգում, շատ գեղեցիկ եմ զգում հենց այս տեսքով, այս օբրազի մեջ, այս լուքով։ Եվ իհարկե գովազդային այսպես շարքը եւ շղթան շարունակելու առաջարկում եմ, առաջարկեմ։ Ես ասեմ, քանի որ մենք հիմա պիտի վայելենք, ուրեմն բիուի ներկայացրած այսպեսի գեղեցիկ ուրեմն տեսքը, ես առաջարկում եմ, որպեսզի մենք ընդհատվենք գովազդով, որովհետև ես հլո պիտի վայելեմ, չէ՞։ Այո, իհարկե, ես պետք է կանգնեմ, բոլորի հիանան ինձնով։ Չէ, ես եմ ուզում առաջարկեմ, վերջո։ Տղան է մի վիճակ, երկուսը դեռ։ Իմեջնա, ես էլ եմ սիրում ստեղծել կայսրություն։ Քերիք երկու ժամ ամյա տավակոդա եմ ճխլելու, ոչ մի բան չեմ կարող անեմ։ Լավ, ամեն դեպքում մենք մի քիչ կգզվրտվենք ստեղ, ես էլ սիրով ձեզ կասեմ մնացեք մեզ հետ, մենք հիմա կընդհատվենք փոքր ինչ գովազդային հոլովակով, դաթարով եւ ոչ մի բան չենք անի, միինչեվ դուք վերադառնաք եւ մենք շարունակենք մեր հետաքրքիր բաղադրատոմսը, մնացեք մեզ հետ, տեղ չգնաք, միինչեվ ես մի հատ ասեմ, որը որից հետո է։ Այո։ Այս հրաշքը պարզապես բնության պարզ երևույթ է եւ կոչվում է ցիացա։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության եւ երթևեկության կանոններ, սիրել եւ հոգ տանել բնությանը, կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը։ Հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար եւ ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ միասնության խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Ես երկը անհատակ եմ, մոգական կախարդական, որքան շատ էլ իմանանք, մենք գաղտնիքներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։
այցելեք Օրյունի 3 հասցեում, Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը եւ անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Բայց բռնվեմ նոր քշեք էլի։ Հա, դավայց։ Չէ, միչեր դու։ Всё, պատրաստ։ Ռեմեն ռիբա պաստա։ Всё, վարձանում։ Հան գնաց։ Բարեզ ձեզ ինշուրանս։ Միկոսկով ռեքթայմը այսպեսիներ հետաքրքիր տարբերվող բարձր ինչ որտեղ նայev ցածր ջրալի ծաղիկներով լի մի խոսքով ապրիլի 7 շնորհավոր բոլոր կանանց շնորհավոր Զուրյան ջան քեզ շնորհակալություն։ Ռեքթայմ դիտեք յուրաքանչյուր ուրբաթ նրան ժամին ժամը 22-ին։Վարսվորդ նդեմ Սարնովի, Օփենհայմեր նդեմ Հայզենբերգի, ԱՄՆ-ն նդեմ ԽՍՀՄ-ի, Ջոբս նդեմ Գեյցի, հանճարները։ Ամեն շաբաթ և կիրակի ժամը 23-ին Նուրի եթերում։ Զ Զամյո Լավ է, լիլերի ձեր արնոցի է, հիմա էլ ասում են տեսքըտ լավ չի, ինչ է նշանակում տեսքըտ լավ չի, իմ ձայնն է լավը, ես ձայնով եմ գումար աշխատում, սա իմ հարստությունն է, ինձ ասում են ձայնը լավ է, տեսքըտ լավ չի, գրեցիր? Չէ. Դե բա գրի! Դե մտի որ գրեմ. Որ լրիվ մոռացել է, ճիշտ է. Okay, Google. Այսօր ժամը 22-ին իմաստն ունի ռեքթայմ հաղորդումը դիտել։ Այո։ Ինչ։ Այո։ Okay, Google. Այսօր ժամը 22-ին նրան ժամին, այո, այո, այսօր իմաստ ունի դիտել ռեքթայմ հաղորդաշարը։ Լավ է։ Հա, բայց ոնց որ մի քիչ ջղային էր։ Ջղային եմ, բա ոնց գրեմ։ Ահա, մենք վերադարձանք։ Բոլորը միասին եկել էի սկսում խորով։ Այո։ Կարևորը որ սա նշանակում է ինչ, որ մենք արդեն այն որ մեկ մտքի ենք, բոլորս նույն վարկյանին նույն բանն ենք ուզում ասել։ Այդտեղ ինչ քուր երկու տղա ենք։ Դե հիմա լավ, ամեն դեպքում։ Մի խոսքով սիրելի հեռուստադիտող, վերադարձանք տաղավար, որպեսզի շարունակենք մեր գուակամոլը պատրաստել է Արամ ջան համեցի ծայելիր քո իսկ ժամը։ Բայց ես ուզում եմ որ Արամը այսօր ֆիլմ առաջարկի։ Առաջարկեցիք նոր 12-ը։ Հա։ Հա։ Բամիատել։ Հա, կարաչարքի ընթացքում։ Սպասում եմ մարտի գուակամոլը պատրաստ։ Լեր բիզնեսի հետ կապ ունի։ Սա քիչ-քիչ է, կամ ես մի բան ասի, քիչ-քիչ օրը։ Ճիշտ է, մի անգամից որ ասում։ Մենք այսօր որտեղ բաղը մի սորա ասենք, պատկանենք։ Դուք գիտեք ուրիշները խնդրում են։ Լավ, սիրելիս, մենք հերադարձանք այս երկար ժամանակ ընթացքում իհարկե մենք հասցել ենք ընդհանրապես մեր ավոկադոները այսպես սեղմենք եւ ստանանք հյուս եւ ավելացնենք լայմի հյութ, ով մեզ նոր է միացել, ասեմ նորից, որ մենք պատրաստում ենք մեքսիկական ավանդական գուակամոլե հրաշք սոուսը եւ խորհուրդ ենք տվել դիտել ռուսական Նիկիտա Միխալկովի նկարած 12 ֆիլմը անպայման դիտեք։ Անպայման եւ պատրաստեք եւ համադրեք այս հաճույքը համեղ նախուտեստը եւ գեղեցիկ ֆիլմը։ Դե ինչ, մենք հիմա անում ենք հաջորդ քայլը։ Ինենք վերցնում ենք ցավոք սրտի մեկ հատ բճեղ սխտորեն ինձ տվեն, իրանց ես կանե երկուս, բայց ինձ խնդրել են շատ սխտոր չօգտագործեմ, բայց ստեղ մեկ բճեղ մելը հերիք կամ երկուս, եթե ինքը փոքր է։ Սխմում ենք նրան։ Այս դեպքում հավեսա, երբ որ դուք չես սխմում սխտոր քամիչով այդ ճզմում, այլ ուղղակի կտրատում ես մանր, որքան կարող ես, մենք գիտեք, այսպես սխմում ենք, հետո սկսում ենք արդեն այսպես փոքր-փոքր մանրացնել մեր սխտորիկը։
եւ ավելացնենք մեր գուակամոլի մեջ։ Ես գիտում եմ, որ ամեն օր գնալով ես ավելի եմ հմտանում կտրատել։ Ինչո՞ր ձայնը։ Եգիդես, այսքան այո, հալավրիթմը։ Դրա մասին էր խոսքը։ Անալոգիա տալանք փաչատրանի հետ։ Սիմֆոնիա էր որինում։ Ապագա մայեստրո։ Սմադո սուսերով որոշը բան ինչու ապագա։ Ներկայիս գործով մայեստրո։ Ահա, մենք մանացնում ենք մեր սխտ օրը եւ իհարկե ինչ մեքսիկական ուտեստ կամ նախուտես առանց կծվի մենք հիմա մի հատ 1 ամբողջական չիլի պղպեղ ենք կտրատելու այնտեղ։ Տակոն մեքսիկական է, չէ՞։ Այո, տակոնն էլ է մեքսիկական։ Ես ու իմ ջահելությունը ունեմ բաղադրատում շատ հետաքրքիր հայկական տարբերակի տակոնների, շատ արագ եւ շատ գեղեցիկ պատրաստելու, պարզապես ներկապային դրա համար ջերոց է հարկավոր, հենց որ մենք կձեռք բերենք ջերոց, ես կարծում եմ մենք կպատրաստենք այդ տարբերակը եւ շատ հետաքրքիր կլինի։ Ու շատ համեղ։ Բարձրապես միակ խնդիրը հիմա ջերոցի է նա, որ դու պետք է դնես եւ ուղիղ եթերում չես կարող։ Հենց է տաղա։ Մոնտաժանես եւ ոչ չէ որ փոխում։ Ինչ ունենք ջերոց դնելու, պարզապես այդ մի քանի րոպեն ուրեմն պետք է դրան զուգահեռ պատրաստես օրինակի, որ եւս մի բան, հա։ Ահա, շատ լավ։ Ահա, մենք սխտորը լցրեցինք մեր եւ անցանք առաջ։ Որ կարելի է ուշ ժամի գիշերը մտնել, եթե եթեր հարիսա դնել, իինչեւ լույս եփվի, մենք էլ շփվենք։ Ո՜յ, մեր ֆիլին արամը դեր եփում ու եփում էր։ Վերցնում ենք այս հրաշք։ Չկա ինձ թվում մի մեքսիկական ուտեստ, որը որ չի տանում միանգամից քեզ ասոցիացիա կծու կամ չիլի պղպեղի հետ։ Բայց ինձ թվում է դրան կա պատճառ, որովհետև կծում, ինչքան գիտեմ ինքը, համ օգտակար է, համ չի գիրացնում, նույնիսկ հակառակ ասում եմ մթոն կծուն նիհարացնում է, ես չգիտեմ, այդ արդյոք այդպես է, թե չէ։ Մնում է ճիշտ հասկանալ չափաբաժինը կծու բիբարի, կծու պղպեղի, իմոտ 1-1 դա չի ստացվում, որովհետև չգիտեմ ինչ կծույցություն ունի այս պղպեղը։ 1-1 էլ նոմա քիչ է լինում, շատ էլ նա, բայց եթե ուզում եք որ իսկապես լավ կծու լինի, անպայման օգտագործեք իր միջի այս ուտիկներ, հա ճիշտ են ասում, սերմերը, սերմերը։ Ես պարզապես հենց մի հատ կանեմ, որ նրանք տարանջատվեն պատերից։ Ես կարող եմ ցույց տալ դատարկել։ Տեսեք, հոպ, ինչ գեղեցիկ ֆոկուս արեցի ես։ Տեսա՞ն ինչ արեցի, ես արեցի, սա թափես դու։ Մոգ ես դու։ Մոգ։ Ահա։ Չիլի մոգ։ Նոր անվանում է, էլի։ Չիլի մոգ։ Մոգաչիլ։ Իդեպ ես կծու սարսափելի շատ եմ սիրում ու ինձ համար հասարակ ամենահամեղ բանը, որ կարող է լինել աշխարհում ուտելիքի հետ կապված, դա յուրաքանչյուր բանի մեջ կծու օգտագործելն է ու իմ բախտը չի բերել, որ ամուսինս այդքան էլ կծու, այդքան էլ կծվի սիրահար, չէ՞։ Ես, բայց ես տեսեք ինչ եմ գտել։ Փոքրիկ էսպես հնարք։ Այո, հոշի տարբերակ, չիլի պղպեղի։ Չէ, չիլի պղպեղի փոշի տարբերակը, սովորական կարմիր պղպեղ, չիլի բայ։ Այսպես ես ուտելիքը պատրաստում եմ, մենք նստում ենք օրինակ ընտրելու, ես իմ չափաբաժին կծուն ավելացնում եմ իմ ուտելիքի մեջ եւ շատ հաճելի, այսպես գեղեցիկ համեղ սկսում եմ իմ։ Միակ բանը ինչի մեջ ես երևի թե չեմ սիրում կարմիր չիլի պղպեղ, դա շոկոլադն է։ Դա սուրճն է։ Չէ, շոկոլադ կա, որ հետ կծու։ Եվ հիշում ես, եւ մենթոլով շոկոլադ, եթե չկավացա հասկանա։ Երկու պատրաստել էիր ուրեմն մի մրգային աղցան, որը կծու էր։ Հա, բայց այնտեղ ինքը սազում։ Ես շատ եմ ավանել ուրեմն այդ ուտեստը, որը որ համադրված է քաղցր կծուի հետ։ Այո, շատ համեղ։ Խնդրում եմ ձեզ։ Ուղղակի խնդրում եմ։ Եթե ինչ որ մեկը բաց համադրեք քաղցրը կծուի հետ։ Ինքը իրականում շատ հաճելի, հա, էքսպերիմենտ է։ Դուք ձեզ համար կբացահայտեք նոր համ։ Համայն նոր աշխարհ։ Այո, նոր համ ձեզ համար կբացահայտեք։ Քաղցրը համադրեք կծուի։ Բայց երբևէ փորձել էիք այդպես բան։ Օրինակ իմ կյանքում առաջին անգամն էր, որ ես մրգային աղցանը կծվող ուտեմ։ Ինչո՞ւ ես առաջին եթերը, երբ որ ես կարմիր խնձոր բերեցի։ Այո, իհարկե, մենք երեք հեռուստադիտողների հետ հիշեցինք։ Այս մոտավորապես այդ օրը պետք է էլի կարմիր խնձոր բերեի, որովհետև քաղցրը կծուի հետ երբեք չէի համադրել եւ այդ կարմիր խնձորը իհարկե իմն էր։ Ահա, մեր կծու չիլի պղպեղը մենք ավելացրեցինք, հիմա իհարկե կհամեմենք մեր գուակամոլեն, ինչ կմնա վերջի երկու բաղադրիչը եւ արդեն գեղեցիկ կմատուցենք եւ կփորձենք իհարկե։ Հենց հավեսով լցնում ենք սև պղպեղը, ոչ շատ քիչ, որ ինքը քանի որ գուակամոլեն ինքնին այնպես արտահայտված համ չունի, անձամ ավոկադոն։ Իրեն պետք է իհարկե մի լավ համեմել։ Համեմ։ Իդեպ օրինակ ճիշտ է ձեզ ասեմ, ես սիրում եմ շատ օգտագործել խոշոր աղ եւ այսօր էլ ինչու՞ չէ,
մի փոքր կանեմ մեջը խոշոր աղ, զուտ որ ինքը հավեսին խրխրթա, ինձ թվում է։ Իմի հայելը ես այնքան եմ սիրում ուտեստների մեջ խոշոր աղը։ Երբ որ այսենց ընկնում է ատամի տակ կրտում ու այսենց աղի։ Հիմա խոշոր աղի հետ ամենահաճելի հիշողությունը այն էր, որ երբ որ մենք գտնվում ենք Գյումրիում, շատ փոքր տարիքում պատմել եմ, եւ մեզ ուղարկում էին, ասենք, հավաքելու անձամբ բերքը, որպեսզի մեզ ձվածեղ պատրաստեն կամ ինչ-որ մի հատ նախաճաշ, եւ ընկերոջս ստատիկը լոլիկով ձվածեղ այսենց մեզ թավաման, ու ապա մենք խոշոր աղով էին տալիս։ Լոլիկով ձվածեղ ոտում ենք։ Եկեք մի օր։ Ապա մենք սարքենք։ Նոր չէ, հեսա դու։ Ես ուզում եմ հիշեմ, ես չէ, ես քեզ դիմա արդարման սենյակում, քանի որ ասում եմ ձեր քեզ մեջ ծվածեղ կպատի։ Հա, սիրելիներս, եւ բացի աղից եւ պղպղից մի փոքր անում ենք կարմիր պապրիկա, ոչ կծու, զուտ այդ իր համը եւ մի փոքր գույն հաղորդելու համար։ Ոչ, ոչ, ոչ։ Բանը, հա։ Անում ենք այսպես։ Խառնում ենք, արդեն համեղ բույրը տարածվեց։ Արամ լավ, այդ պեստը օրինակ, ինչի հետ կարելի է կամ չգիտեմ, ինչով կարելի է գուակամոլեն։ Հա, միայն իրան պետք է ուտես։ Դե նայ, ամենա տարածված իրեն հյուրասիրելու ձևը դա այս ես վերջում եմ ուզում անդառնալ, այս գեղեցիկ նաչոս կոչվող Եգիպտացորենի ալուրից պատրաստված չիպսերն են, որոնցով հենց իրեն ընկղմում ես եւ ուտում, սա կոչվում է դիփ սոուս, ընդհանրապես դիփ սոուսների տեսակը այն սոուսն է, որոնց մեջ պետք է ինչ-որ մի բան ընկղմել եւ ուտել։ Այս դեպքը այդ դեպքից է, բայց նաեւ մարդիկ կան, որ սենդվիչների մեջ են քսում գուակամոլեն, որպես քսուկ եւ այլն, կամ ինչի՞ չէ, բուրիտոյի մեջ, յուրաքանչյուր իսպանական ուտեստի մեջ բուրիտոն դա իսպանական շաուրման է, հա։ Սա կշտանալիք չէ մեր։ Սոուսը, բայց ինձ, քանի որ ինքը այդպես շատ նուրբ համ ունի, ոչ շատ ուժեղ, ես իրեն խառնել ուրիշ ուտեստների մեջ չեմ սիրում։ Ես սիրում եմ հենց այդպես, նույնիսկ այս չիպսերի տեսակը, եթե գիտեք, կան տարբեր հավելումներով, պանրային եւ այլն, ես վերցնում եմ դասականը կամ կծուն, որ ինքը անձամբ իր արտահայտված համը չունենա, որտեվ եթե ինքը լինի ինչ-որ համային հավելումով, նա կփակի մեր սոուսը։ Իսկ մեծ կարևորը այդ նուրբ, այդ երանգը, այդ խոտային, այդ ավոկադոյի եւ չիլի, որ բոլոր մեր բաղադրիչները նուրբ թեթև արտահայտված անպայման զգացվում են։ Դրա համար ես նախընտրում եմ ինչ-որ կինո դիտման ժամանակ ընկղմել եւ ուտել այդպես։ Ահա, մենք կտրացինք մեր չիլի պղպեղը եւ հիմա վերցնում ենք լոլիկը։ Ցանկալի է վերցնել մի քիչ պինդ լոլիկ, որ ինքը շատ հյութ չտա, եւ լավ մանրացնելու ենք մեր լոլիկը։ Փոքրիկ էլի տենց քարակուսիկների։ Էդ ի՞նչն էս բառանում քարակուսիկների։ Լոլիկ։ Կլորաձև քարակուսիկներ է։ Հասկանում։ Կլորը դարձնեմ քարակուսի։ Մոգ եմ, չէ՞ ես։ Քարակուսիկներ։ Քարակուսիկներ, լա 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 լա։ Ես լոլիկն եմ, ույ։ Видно не судьба, видно не судьба. Видно не да-да, видно не любви. Видно надо мной, видно надо мной. Посмеялся ты, Արամջան։ Շատ լավ երգ։ Շատ, ինքան եմ սիրում։ Շատ լավ, նոստալգիա։ Եվ այնպես ռետրո։ Դիսկացեք ավաս մի դիսատիխից, հա։ Հա։ Շատ լավ դա։ Իրականում այդ ժամանակվա երգերը առհասարակ մեկը շունչ ունեին, հոգի ունեին, հիմիկանները միանգամյա օգտագործման են։ Տոպրակները, որ օգտագործում գցում ես աղբամանը, նույնն է։ Մեկ շափատ տրենդում է լինում, այսպես ամբողջ հիշում ես մի այսպիսի երգ կար, որը ես աշխարհի չափ եմ սիրում։ Детство, детство, ты куда бежишь? Детство, детство, ты куда бежишь? А я хочу, а я хочу опять по крышам бегать, голубей гонять, дразнить Наташку, дергать за косу, по самогатам чаться по двору. Даже есть гидей. Дискотека авариан, да? Ты чай вдвоем. О, Юрий Шатунов. Ճիշտ է, Շատուն ու Շատունովը, դու հաս նկատեցի՞ք, որ ինքը մեկը չի փոխվում ընդհանրապես։ Միչև հիմա նույն դեմքով է ապրում։ Դե շատ ներողություն։ Նույն ձայնով։ Նույն անգամ տարիները այսպես կնճիր չեն ավելած, ձայնի մեջ ինչ-որ մի հատ խրպիկ չկա, ոչ մի բան, նույն դեմքը ընկերությունը սիրահարված է մինչ այս պահը, սիրահարված է Շատունովը։ Մինչ այ միչև հիմա։ Ես զարմանում եմ, ինչպես կարելի է նայել կանաց կայսությունը եւ չսիրահարվել ինձ։
Ես էլ եմ, բայց ախր շատ ունը վկանանց կայսրություն չի վարել։ Դրա համար բայց նայել է, չէ։ Նայել է, երեք ինձ գրել է, ասում է, նայում եմ անընդհատ կանանց կայսրություն, նայում եմ։ Ես գովազդի ինձ էլ է։ Շատ ունովը պատկերացնում է։ Դա իրենց հեռու չի, ձենը լսել ես, դեմ լսել ես։ Բայց ասա ինչ արտիստ է նա։ Շատ։ Մի քանի բան ես։ Իհարկե ոչ այնպես, ինչպես Ալաբարիսովն Աբուգաչովան։ Դե դու դժվար երկուսի համադրության մեջ իրեն ընտրել։ Ուրեմն այսպես։ Ալլա Բարիսովնա Պուգաչովան ինձ համար կոնկուրսից դուրս է։ Գիտեմ, էտ եմ ասում։ Նույնիսկ վերադարձանք ակունքներին։ Զգացում ես ինչ կան արդյունք։ Դե չգիտեմ ինչ Ալլա Բարիսովնա ասացի, ես հիշեցի, որ ես երեք տխրել եի, քանզի որ Վլադիմիր Ժիրինովսկին մահացավ եւ 7 նա այդ մարդու արդեն քես երեք տխրել։ Որովհետեւ երեք օֆիցիալ հայտարարեցին իրավաբանը։ Միջանից երբ որ Վլադիմիր Վոլֆովիչ Ժիրինովսկին մահացավ, այո։ Դեմ իսկս նայ իր բահման լուրը սկզբում ամսի 2-ին էր տարածվել, բայց հետո այնպես սպարզվեց ֆեյքը։ Երբ որ Վլադիմիր Վոլֆովիչ Ժիրինովսկին մահացա, ես ուրեմն Տեղաբին բան էլ ինչ էի ասում, ըմբշամարտներ չէ։ Այո, հունարում եկա։ Ես հիշեցի մի այսպիսի դեպք, երբ որ Ժիրինովսկին եւ Ալլա Պուգաչովան իրար հետ այսպես լեզվակրիվ ունեցան։ Դրա համար ես ուզում եի դու չթողեցի։ Ես միասին որ դու ասել Ալլա Բարեսովնա, ես հիշեցի այդ վեճը, տեղից է Ժիրինովսկին։ Ուրեմն լավ արեց որ մահացա, որովհետեւ չէր կարելի Ալլա Բարեսովնայի հետ այդպես խոսել։ Նախ չէր կարել։ Իհարկե։ Ուրախ ես որ մահացա։ Դրան հետ էլ երկիր։ Որովհետեւ Ալլա Բարեսովնայի հետ չէր կարելի այդպես խոսել, հասկանում ես։ Իրականում ես եւս մեկ։ Երբ որ Ալլա Բարեսովնան իր կին հալով, այսպես ասած, նստած էր այդտեղ ու ասում էր «Վի պազոր, նաշը վստրայնի»։ Ինքը պետք է ուղակի լռեր ու չխոսեր, որովհետև նախ իր քաղաքում է։ Մաշի ստրանը։ Լավ, եկեք հետ գանք։ Իր առաջ քին էր հավորտումից ներ հավորտում։ Եվ երկրորդ կանգնած էր իր առաջ Ալլա Բարիսովնա Պուգաչով։ Այո։ Չէր կարելի այդպես։ Եվ միանշան առաջ էր։ Մահացել է, ուրեմն թող իր հալով մնա։ Լավ, մահացածների հետից ված չեն խոսում, անում։ Հետ գանք գուակամոլեին։ Եթերում ված չեն խոսում մահացածների։ Հետ գանք գուակամոլեին, հարգելիներս։ Ինչ մենք կտրատում ենք կարմիր սոխ հիմա, փոքրիկ շատ մանր կարմիր սոխ, որը էլի շատ կարևոր բաղադրիչ է ստեղ, ու հենց կարմիրը ոչ թե սպիտակը, որ պետք է ինքը արտահայտված համ ունենա։ Եվ ես հիշեցի, թե ես ինչ փոքրիկ շտրիխ էի ուզում ավելացնել այս անգամ էլ, նույնիսկ ես տունը մտորումներից հետո զգացի, որ եթե ես գտնեմ իհարկե, ես միտեղստեղ օրեգանո ունեի պահած, եւ օրեգանը շատ ավելի ինձ թվում է հետաքրքիր կստացվի։ Եթե գտնեմ, ամենամեծ մի փոքր կավելացնեմ որպես վերջի համեմունք։ Իսկ հիմա մենք պարզապես մեր կարմիր սոխիկը այսպես կմոռացնենք։ Արամ լիմոն ունես կոմոդ։ Ինչ? Լիմոն ունես։ Կիտրոն։ Լիմոն։ Կիտրոն։ Կիտրոն։ Ոչ։ Ոչ, մի ճնշումը բարձր է, զուտ։ Լույս։ Իմ ճնշումը։ Հա։ Այո, գեոմագնիսական դաշտը այնպեսի մի, ուրեմն, լեվելի վրա է։ Այո, այնքան անկայուն է գեոմագնիսական դաշտը։ Գեոմագնիսական, ուզում ես քեզ բիոտոկերով բուժեմ։ Կարդիոմագնիտ։ Հիմա, չէ՞։ Կարդիոմագնիտ չես ունել այսօր։ Չէ։ Ոչ։ Փոխանում եմ։ Դու գիտես, ուրիշները խնդրում են։ Ահա։ Շարված են այս հիմա Նուր TV-ի դիմաց։ Ոй Նուր TV-ի դեմ դիմաց շարվեք դուք։ Գիտես ինչ։ Հաջորդ սոխնեմ։ Արամ, ես կարող եմ ես գալ քեզ գալ օգնել։ Չի լավ, դե սոխա կտրատում գնալու ես անունով աչքեր կարմիր։ Հա։ Չէ, իմ աչքերը երբ է կարմիր։ Բա սոխը ջրոտում է։ Հա, չէ։ Հուզվես ինձ կարծիքով, եթե կտրատես։ Իսկ կծույա, Արամ, թե։ Ինչ է։ Սոխը։ Չեմ փորձը, գիտես։ Չէ, հիմա օրինակ աչքերով չես զգում։ Չէ, դեռ չեմ զգում։ Ասում եմ, հիմիկվա սոխերը չեն լացացնում։ Լսի, կա այդպես բան, գիտես, չէ՞, իրոք դենց է։ Հա։ Բայց մեկ-մեկ էլ նենց, բայց մեկ-մեկ էլ նենցներն են հանդիպում։ Որովհետև դրանք իսկական, ուրեմն ես հիշում եմ, որ ես փոքր ժամանակ, երբ որ քիմիա դասից հետո գնում էի տուն, մեր տանը ունենք մանրադիտակ։ Ես վերցնում էի սոխի էսպես։ Ճիշտ է, պատմել ես։ Յոդ էի կաթած։ Յոդ էի կաթածնու վրա եւ նայում էի մանրադիտակի վրա, այնպիսի հրաշալի տեսք։ Գեղեցիկ գույները չէ՞։ Բայց ի՞նչ գործ ուներ ձեր տանը մանրադիտակ։ Սոխի մայրս աշխատում էր լաբորատորիայում մեր դպրոցի։ Իմ մայրը։ Չէ, խոհարարը հիակնան է։ Մայրս մեր տան աստվածն է։ Ճիշտ է, մոր ամեն անգամ խառնա։ Աստված խոհարարուհի։ Մեր տան աստվածն է մայրս։ Մեր օրորոցն է մայրս, մեր տան մատուրն է մայրս, մեր հույսի դուռն է մայրս։ Դա մայրս, դու իմիակն էիր, ինչպես Հայաստանս, մայրս։ Օրեգանոն չգտա։ Մայրս, դու իմիակն էիր, ինչպես Արամեսքո
Պարտանա Հայաստանը։ Չի գիտեն ինչ է գիրքը ժամը չէ։ Լուրջ է սա։ Այդտեղ մի ասա բական մոմենտը։ Ընդհանրապես ասեմ, քանի որ Արամ ջան շատ ներողություն դու չաղ ես։ Եթե ուրիշ բարերով չասեմ։ Դու Արժեր ուրիշ բարերով ասա։ Ես չեմ իշնի ձեր մագարտակ եւ չեմ պատասխանի քեզ։ Դու տենոր ես։ Իսկ ես բաս բարիտոն։ Դու բաս բարիտոն։ Որովհետեւ նիհարները ունենում են այսպեսի մի խնձորակ, այսպեսի որը ապահովում է ուրեմն իրենց Դա խնդրա կադիկ, չի՞ դա։ Դա կոչվում է խրճակ։ Կադիկ։ Հա, սա կադիկը չի՞։ Այդ Չեչնիայի նախագահի անունն է։ Ռամզան կադիկը։ Ի՞նչ խոսքը։ Սա կադիկա։ Ահա, ուրեմն։ Այն որ ասում են ջուրը թռավ կաթիկըս։ Կաթիկը չի, կադիկը։ Կադիկը, դա ուրեմն այնպեսի լեզվակ է, որը Սա կադիկ։ Բայց դու հիմա ողքես բան։ Որը ունեն միայն տղամարդիկ։ Կանեք կադիկ չունեն։ Դրանք բաս բարիտոնի Անարտաս պասին համեն 5 րոպե ա մնացել, հետո մենք կզարզակենք։ Ահա, սիրելիներս, մենք լսեցինք արդեն մեր կարմիր սոխը, ամբողջական կարմիր սոխը, չիլի պղպեղը եւ մնաց վերջին շտրիխը, դա իհարկե համեմն է, թարմ համեմն ենք կտրատում։ Ես երբ որ առաջի անգամ դիտում էի գուակամոլեի ճիշտ բաղադրատոմսը, այնտեղ ասում էին չիլանդրո եւ ես այդ բանը չհասկացան, չէ՞, բայց հա չիլանդրոն դա համեմն է, եթե դուք եք դիտելուն եք, իմացեք որ ես փոքրիկ անոտացիա, պարսլեյը դա մեր իմացած մաղադանոցն է, իսկ չիլանդրոն դա համեմն է։ Փոչիկները մեզ հարկավոր չի, միայն տերևները բավական են։ Եվ կարծում եմ կմնա միմիայն այն գեղեցիկ մատուցել։ Ես հիմա ուրեմն ուզում եմ ցույց տալ ամբողջ հայ ազգին, թե ինչպես են ուտում կիտրոնը։ Եթե դու հիմա դա կեղևով ուտես, մեր հեռուստադիտողը այսպես Ոայ, ես հենց հիմա նայում եմ ու կա, չէ՞, որ ջրոտվում ա վերա։ Խնդրում եմ հենց հիմա ինձ խոշոր պլանով, եթե կարելի է ցույց տալ, որովհետև ես շատ եմ սիրում կիտրոն։ Ես կտրեի, կեսը ես ուտեի։ Ուզում ես։ Ես հենց եմ սիրում։ Աղով։ Հա։ Ոչ։ Ոչ, ես ուտեմ թե կիլոյով։ Ես հենց հիմա խոշոր պլանով։ Ահա։ Այսպես ուտեմ կիտրոնը։ Ոչ, դեմքդ փոխի խնդրում։ Ես ուներ կիվին եմ կերևով ուտում։ Ոչ, սիրում եմ կիվին կերևով ուտել։ Ինքան եմ սիրում հում կիտրոն։ Հում։ Վայ աստված։ Արգելի հեռուստադիտող, ես հա փոքր։ Ես շնորհակալություն եմ ասում մեր գծային ադմինիստրատորին։ Պրոդյուսեր։ Պրոդյուսեր։ Որինց։ Մարդու պաշտոնի ճաս։ Ժորժ ջան, ուրեմն անպայման մեր մոտ արդեն լիովին պատրաստ է, բայց ինչ մատուցելը մի հատ անպայման համտեսեք, որ տեսնենք թե որ համեմունքներից են պակաս։ Ես որպես ինչ որ տես փոքրիկ տարև հյուրասիրենք եւ մեզ եւ մեր սիրելի օրինակ գործընկերներ։ Ինչ կասես ես կամ։ Իմոզած ձևով իրեն մատուցեմ։ Չէ, ես նախապատրաստ եմ։ Հա։ Մենք պետք է շարենք, հիշում ես գեղեցիկ կերպով։ Հա։ Մենք դնենք այստեղ։ Ես մի քիչ աղ կավելացնեմ։ Աղը իմ համար քիչ դարակալություն Արամեն այս հրաշալի կիտրոնի համար, որովհետև Արամը իրոք հրաշալի է պատրաստել այս կիտրոնը։ Հոտը շատ լավ։ Ջան, հա, ու հավես է, ինձ էլ դուր եկա, բայց աղն էր ինձ համար փոքր քիչ։ Բայց նա չլինի էլի, որ ես չկարողանամ ուտել։ Իսկ ի՞նչն է, հա, աղի հետ կապված չէ։ Դե, շատ չեմ օգտվում։ Չէ, շատ հավես է, հեսա մենք կհամոզվենք ու դես տեսեք ինչ եմ ես հարկավոր, ես ցույց կտամ պարզ մի ձև իրեն մատուցելու։ Եթե դուք արդեն կարողanak ընկղմեք եւ վայելեք մեր մենք կլցնենք այս մյուս ապակյա տարայի մեջ, անպայման լցնենք ապակյա թափանցիկ տարը, որպեսզի ինքը գեղեցիկ կողքերից ելևա։ Հա, սա կողքերն են։ Այո, այո, դրա համար ես։ Դե չթողեցի որ դու գեղեցիկ այն մյուս ամանը օգտագործես, որովհետեւ մենք հա, սա թափանցիկ չի իրոք, չչարժը։ Մի խոսքով պետք է ամեն դեպքում մասնագետների մասին չմոռանանք։ Մասնագետների, բայց մարդը գիտի, այն որ ասում է բոլոր մասեր նա վսե ռուկի։ Բոլոր ձերքերի մասը։ Մասնագետ, վարպետ։ Հա, բոլոր։ Վարպետ բոլոր ձերքերի։ Ինչպես մենք նախապես խոսել ենք, մեր նաչո այս հրաշք չիպսիկները վերցնում ենք, եգիպտացորենի ալյուրից պատրաստված, եւ այսենց կողքերը շարում ենք Եվ կունենանք հենց դասական մեքսիկական մատուցման ձև։ Իհարկե, մեքսիկական ակումբներում հավես ինչ որ տենց պարտիների ժամանակ, տենց իրանք միջոցառումների, իրանք այս նույն ալյուրից եգիպտացում պատրաստում են գլխարկներ։ Այո, այսպես կտրես ու։ Իսպանական եւ հենց այդ գուակամոլեն լցնում են մեջ, որ դու պոկես ուտես, բայց դա էլ է շատ հավես նայվում, բայց ես կարծում եմ շատ
շատ հակահիգենիկ է։ Բայց կարծում եմ, որ դա երկար չի տևի, որովհետև թրջելու է իրան գուակամոլեն ու ընթացքում ինձ թվում է ինքը լխկվել է։ Դու ուտես բան, գլուխը չթրջի այդ գլխարկը։ Չէ, իրանք չեն հակնում, դա սեղանն է։ Հակնում են, բայց այդ սեղանն է։ Հակտեն այն մարդ երկրորդ երրորդ տեկիլայից հետո ոնց չհակնի։ Ահա, ես շատ բավարարված եմ արդյունքից, որովհետև ինձ շատ դուր է գալիս այսպես մատուցման ձևը։ Ահա, սիրելիներս, կարելի ասել մեր մոտ ամեն ինչ պատրաստ է, մենք հեսա մեզ շուտ փորձում ենք, եւ ձեզ քիչ-քիչ կտանք հրաժեշտ։ Չէ, ինքը լիմոնով բավարարվում է։ Չէ, սպասի, ես կտանեմ հյուրատիրի։ Ես իհարկե կիտրոն կերա, բայց պահի կոլեգայիս համար։ Բայց ինքը իշխանական շատ եմ սիրում, շատ հակա կոլեգա, կոլեգա։ Դա ինչ հարա։ Ինչ։ Դա էլքան վիրավորական չի ինչու՞։ Ո՞վ ասում։ Ասմայան, ես հաստո, ես ինչ-որ մեկը մի անգամ եմ ակազմ տղամարդը։ Մի լսեք, այս մի հարիքները իրանք։ Ինչ-որ մեկը 3 անգամ ասել դա կերել։ Առնական տղամարդկանց։ Ես եկ փորձեմ։ Ինչպես ասել ենք, լայն կապ է ծրոց։ Մի հատ եկ բերես։ Այո, իհարկե։ Հաշիվներ բերե, մոխրամանը փոխեմ, ներեցեք։ Մեկ էլ հաշիվը։ Մեկ էլ էս մոխրամանը փոխեք։ Շատ թարմեսնող, առանց ոչ մի ճոճի։ Շատ համով։ Շատ հավեսին զբաղ։ Հետո հասկացա, շատ համով։ Հիմա դու ինձ ասա, դու փորձել ես խաք ավոկադոյով, նույն էֆեկտն էր թե ոչ։ Խաք ավոկադոյով ավելի լավ։ Շատ չէր հասած։ Խաք ավոկադոյով ավելի համեղ էր։ Հա։ Հեսա ես էլ էլի տեսնեմ ինչ համուն ձեր թույլտվությամբ։ Եթե առաջին հետ էսենց ավելի հարմար է ուտել, որտեղ ինքը։ Ես փորձեմ, իսկ դու կարող ես արդեն քիչ-քիչ հրաժեշտ տալ մեր հերոսադիտով։ Ոյ, իդեպ գծություն էս անգամ չափի մեջ է, ոչ շատ ուժեղ է, ոչ ուշը տեղ հասնում։ Դեն սիրելիներս, ես կարծում եմ, որ մեր շաբաթվա վերջին օրով այս հրաշք նախուտեստը ձեզ պետք է որ օգտակար լինի, քանզի նա հեչ բարդ չէ պատրաստել, շատ էֆեկտիվ է մատուցման մեջ, կարող եք այն մատուցեք սառը գարեջրի հետ, տեկիլայի հետ, ինչու՞ չէ, որ ավելի ընկղմվեք այս իսպանական թեմատիկայի մեջ։ Ես ձեզ սիրով տալիս եմ հրաժեշտ, շատ շնորհակալ եմ բոլորին, ովքեր մեզ հետ են, ուրախ եմ, եթե ինչ-որ մեկը կարող է օգտագործել իմ բաղադրատոմսերը, եւ պարզապես ուրախ եմ այն մարդկանց համար, որ մենք կարող ենք հաղորդել մեր դրական էներգիան, որը մեր մեջ պարզապես անսպառ է։ Ես ձեզ մաղթում եմ շատ ուրախ ուիքենդ, այսինքն շաբաթ կիրակի, լավ մնացեք, ձեր գործերը բոլոր արեք, որպեսզի մյուս շաբաթ նույնպես միանանք նույն ժամին, նույն տեղում, նույն ալիքը մեր Նուր TV-ին միացնեք եւ վայելեք մեզ հետ մեր եթերը։ Ես ձեզ ասում եմ ստեսություն, ինչպես միշտ սիրում եմ բոլորիդ, լավ եղեք։ Ես գնացի։ Դե իսկ մենք իհարկե կվերադառնանք շատ շուտով տաղավար, որովհետեւ մենք հրաշալի էջ ունենք։ Ահա, իդեպ, մոռացա ձեզ հիշեցնել, որ մեր ուղի եթերը այն։ Այդ է ուզում ասել։ Ահա, դες պետք է կոկկից այսպես։ Բայց բզում է։ Մենք ավարտում ենք YouTube-ով եւ Facebook-ով մեր ուղիղ եթերը, ելի հեռուստադիտող կարող եք հեռախոսները դնել մի կողմ, միացնել հեռուստացույցը եւ մեզ արդեն դիտել հեռուստացույցով ավելի մեծ էսպես, ավելի գեղեցիկ եւ ավելի հասանելի ձայնով, որովհետեւ հեռախոսների ձայնը մի տեսակ կամաց է։ Այնպես որ հիմա մենք ընթացվենք, իսկ դուք այդ ընթացքում հասցրեք հեռուստացույց միացնել։ Mm-hmm.